Վինյուսում կայացած ՆԱՏՕ-ի գաղտնաժողովի ընթացքում Դաշինքի 31 անդամ երկրների համար առանցքային հարցեր ուկրաինայի անթամակցությունը կառույցի Նաև դրամադրվող աճակցությունը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յես Թորտենբերգը հայտնել է, որ ամཐամ երկրները վերահաստատել են Ուկրաինայի ռազմական օկնության բազմամիա ծրագիրը եւ Ուկraina ՆԱՏՕ-ի խորհրդի ստեղծումը։ Դաշնակիցները համաձայնեցրել են 3 տարերից բաղկացած փաթեթ Ուկրաինան ՆԱՏՕ-ին մտեցնելու համար։ Առաջին տարը բազմամիա ծրագիրը, որը կօգնի վերակառուցել Ուկրաինայի պաշտպանության եւ անվտանգության ոլորտը եւ խորթային ստանդարտների ցանցը նա ՆԱՏՕ-ի ճանապարհին։ Երկրորդ տարը Ուկրաինան ՆԱՏՕ-ն որ խորհրդի ստեղծունն է, խորհդակցությունների եւ որոշում կայացնելու ֆորում, որտեղ մենք հավասար կլինենք Կիևի հետ։ Ես Ստոլտենբերգը հավելել է, որ Ուկրաինան երկար ճանապարհ անցել ՆԱՏՕ-ին անդամակցելու համար եւ շատ մտե դաշնքին։ Ոստի ժամանակն է դա արտացոլել նաեւ ՆԱՏՕ-ի որոշումներով, թե պետ դաշնքի անդամ երկրները հակված են Ուկրաինային դարձնելու ՆԱՏՕ-ի անդամ, բայց հստակ ժամկետներ չնշելու պատճառով լովորիեր գրի դաշնքին միանալու համար ժամկետներ չդրամադրել է անհետեթ է Աննախադեպ եւ անհետեթ է երբ ժամանակ չի սահմանվում ոչ Ուկրաինայի անթամակցության հราวերի ոչ անթամակցության համար մինչդեռ միևնույն ժամանակ աղոտ ձևակերպումներ են ավելացվում նույնիսկ Ուկրաինային հravirելու պայմանների մասին։ Ջո Բայդենի կարծիքով էլ Ուկրաինայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին կարող է հանգեցնել Ռուսաստանի եւ Դաշնքի միջև պատերազմի։ Այժմ Վիլնյուսում Ուկրաինան Դաշնքի կազմ ընդունելը կհանգեցնի ՆԱՏՕ-ի պատերազմի Ռուսաստանի հետ։ Բացի այդ Ուկրաինան դեռevs մի քանի քայլ ունի անելու բարեփոխումների ճանապարհին, սակայն դաշնակիցները միացյալ դրական ազդակ կուղարկեն Ուկրաինային Դաշինքին ապագա ընդհանակցության ուղու վերաբերյալ Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա Ֆոնդերլայնը հայտնել է, որ Եվրահանձնաժողովը լիովին աջակցում է Ուկրաինայի անդամակցությանը ՆԱՏՕ-ին եւ Եվրամիությանը, սակայն ոչ ավանդամակցելը Դաշինքին, Կիևը պետք է պարտադիր կատարի բոլոր պայմանները՝ ներառյալ բարեփոխումների իրականացումը, ժողովրդավարական ինստիտուտների ստեղծումը եւ կոռուպցիայի դեմ պայքարի պահանջների կատարումը։ Եվրահանձնաժողովի ղեկավարը նաեւ կարծիք է վստահեմ որ եթե Ուկրաինան պահպանի բարեփոխումների տեմպը ապա կկարողանա արագորեն աթամակցել եվրամյութիանը իհարկե եթե կատարի բոլոր անհրաժեշտ պայմանները Դաշինքում անդրադառնալով Ռուսաստանի դեմ պատժամիջոցներին ընդունվել է ամփոփի քರ್ಚակագիր ֆորում Ռուսաստանը նշվում է որպես ամենալուրց սպառնալի քանդիսացող երկիր ՆԱՏՕն Մոսկվային կոչ արել վերանայել եվրոպայում սովորական սպառազենի մասին պայմանագրից դուրս գալու որոշումը դատապարտում է Բելարոսոմ մարտավարական միջուկային զենքի տեղակայում Տուրսանել զորամիավորումը Մերց դնեստրից։ Միաժամանակ ՆԱՏՕն հայտնել է, որ չի զգտում Ռուսաստանի հետ հակամարտության եւ ցանկանում է պահպանել երկրի հետ կապի ուղիները։ Հյուսիսատլանդյան դաշինքի առաջին նորվան իստի կարևոր հարցերից է ելել Շվեդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին։ Ես Տոտենբերգը հայտարարել է, որ Թուրքիան համաձայնել է հաստատել Շվեդիայի անդամակցությունը Հյուսիսատլանդյան դաշինքին, սակայն դեռ հայտնի չէ, թե երբ Էրդողանը փաստաթուղտը կներկայացնի խորհրդարան։ Հունգարիան իևս առայժմ չի հաստատել Շվեդիայի անդամակցության հայտը, սակայն ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հայտնել է, որ Հունգարիան այն կհաստատի ամենավերջինը։ Անփոփելով Վիլնյուսում Դաշինքի գագաթնաժողովի առաջին օրվա արդյունքները, Դաշինքի անդամները հայտնել են, որ ՆԱՏՕ-ն կմնա միջուկային Դաշինք, քանի դեռ գոյություն ունի միջուկային զենք։ ՆԱՏՕ-ի նպատակը բոլորի համար խաղաղության ապահովումն է։ Դաշինքը ճգտում է անվտանգության միջավայր ստեղծել առանց միջուկային զենքի աշ Ռիտամնացականյան Free News Ազատ լուրեր